Ուղղակի կասեմ, թե ինչ ես անելու Նորա։ Ես գիտեմ իմ անելի քաշոտ։ Եթե դու հիմա ասում ես, որ Համոն ու Լիզան միասին են, ես հիմա հենց հիմա կգնամ ու… Դու հիմա չես գնա Համոյի տուն։ Կգնամ Աշոտ, շատ լավ էլ կգնամ։ Ես ինքս եկա ու խնդրեցի, որ դու ինձ օգնես, բայց դու հրաժարվեցիր, չէ՞։ Դրա համար ես հենց հիմա ինքս կգնամ ու իմ բոլոր պրոբլեմները ինքս կլուծեմ։ Դու ընդամենը մի պրոբլեմ ունես, ու այդ պրոբլեմի անունը Լիզայա։ Գիտեմ, ինչ ես առաջարկում։ Չկա այդ մարդը, չկա պրոբլեմը։ Բա ինչ անեմ, որ այդ մարդը չլինի, հը՞։ Էն ինչ արեցիր Եվայի հետ։ Ես չգիտեմ էլ ոնց քեզ համոզեմ, ոնց ապացուցեմ, որ ես Եվային չեմ սպանել։ Եվայի սպանողի մատնահետքերը հիմա ոստիկանությունում են։ Եթե չանես նեց ոնց, որ ես եմ ուսում, կհայտնվես ոստիկանությունում։ Ու երբ համեմատեն քո մատնահետքերը մարդասպանի մատնահետքերի հետ, այդ ժամանակ մենք կհասկանանք, ով ասպանել Եվային։ Ինչ ես ուզում անեմ։ Քանի Լիզան ապրում է, Համոն քոնը չի լինելու։ Բառացի ասեմ անելիքդ, թե հասկացար։ Հասկացա։ Հիմա կգնաս քո տուն, իսկ գիշերը կայցելես Համոյին։ Հա ու քեզ նաց կպայես, որ ոչինչ չգիտես։ Լիզայի հետ կպատարի ինչ-որ դժբախտ պատահար, դե Համոն մի քիչ կտանջվի, բայց դու կփորձես իրան մխիթարել, ու Համոյին քեզնով կանես։ Բայց այն հարցը ոնց է լուծվելու, որ Համոն անընդհատ ինձ հարցին մայմ ու քո մասին, ստիպում է, որ պատմեմ, ի՞նչ եմ անելու։ Ես Համոյի հետ խոսամ, որ նման հարցեր էլ չտա, բայց հիշի, դու ոչ մի բան չես պատմելու Համոյին։ Լավ, բայց մինչև երբ ես թաքցնելու այդ ամեն ինչը։ Մինչև ես իմ գեր նպատակին հասնեմ։ Իսկ ո՞րն է քո գեր նպատակը, Աշոտ։ Կիմանաս, երբ ժամանակը կգա։ Հիմա վեր կաց ու արա գնա տուն։ Գոնե ասա իմ հետ ինչ ա լինելու։ Զգուշ կլինես Լիզայի վերացնելու գործում, եթե հանկարծ ընկար ոստիկանություն, քո սիրելի Աշոտը քեզ էլ չի փրկի։ Չի լինի քո մարդասպաններից մեկին հանձնարարես այդ գործը։ Իմ մարդասպանը Համոն ա, իսկ Համոն Լիզային չի սպանի։ Իսկ ինչ կլինի, որ… Չէ, չի լինի։ Ես քեզ ելքը ասեցի, ուզում ես արա, չես ուզում մի արա, բայց եթե հանկարծ Համոյին վնասես… Աշոտ, ախր… Գնա Նորա, վեր կաց ու գնա տուն։ Կներես Աշոտ, որ այդքան տանջվել ես իմ համար։ Համո, մի հատ այդ զիբիլը տեղը դիր։ Ինչի՞։ Ինչի, ինչի, որ երեխան առողջ լինի։ Ոխ, իմ արև, մտքիցս թռել էր, գիտես, չէ՞։ Վերջ կյանքս, էլ քո մոտ չեմ ծխելու։ Վայ, ապրիմ էր խելոք պապան։ Պապան,
Ինչ հետաքրքիր է ու տարօրինակ։ Գիտես չէ, երբեք մտքովս չէր անցնի, որ այսքան շուտ պապա կդառնամ։ Որով հուզվում եմ, լուրջ եմ ասում, չգիտեմ ինչ եմ անելու, ոնց եմ ինձ պահելու։ Համ, իրականում ոչ մի դժվար բան չկա, ուղղակի պետք է հոգատար լինես երեխու հանդեպ, ու մեկ էլ մամայի հանդեպ։ Համ, մենակ չասես, պամպերս փոխի բաները, ես տենց բաների զահլա չունեմ։ Այնքան կուզեմ տղա լինի, հա, տղա լինի, դառնա ֆուտբոլիստ, ամեն օր տանեմ պարապունքների, բերեմ, հետո կտանեմ Եվրոպա, մի հատ թույն ակումբի հետ պայմանագիր կկապեմ ու ամբողջ կյանքս միլիոնների մեջ թաթախված կապրեմ։ Համո, բա որ աղջիկ եղավ։ Չէ, տղա է, ինչ աղջիկ, լավ է, եթե աղջիկ եղավ, կտանեմ թենիսի, թենիսի մեջ էլ լավ փող էր ֆռռում, գիտես չէ։ Բա որ երեխայա չուզենա գնա թենիսի, ինչ կանես։ Իրա ուզելունով ա նայում, ծեծելով կտանեմ, հա, լուրջ եմ ասում, ծեծելով կտանեմ պարապունքների, եթե չուզի, հետո կմեծանա, բայց ինչ շնորհակալություն կասի։ Դու տեղյակ ես, որ երեխաներ ինչի կարելի ծեծել։ Դրա համար դու ծեծելու այդ գործ չունես, այդ արգելված գործը կթողես պապայի վրա։ Ոնց հետաքրքիր մարդ ես, համ, փոխանակ ասես, թե ինչքան շատ ես սիրելու երեխուն, ամեն ինչ անելու ես իրա համար, ծեծեմ հա ծեծեմ, ծեծեմ հա ծեծեմ, ինչ բռի մարդ ես դու, համ։ Մեռնեմ արևիդ, սիրելով եմ ծեծելու, սիրելով։ Օրինակ եթե ասի, չեմ ուզում գնամ պարապունքի, մի երկու հատ հայրաբար ապտակ եմ տալու, ու խելո գլուխը կախ գնալու է։ Բա որ այդ մաման էլ քեզ ապտակի։ Մաման տենց բան չի անի, մեռնեմ կյանքիդ։ Համո, արի երեխա ունելի, որոշեմ։ Հենց տղա է լավ, անունը դնելու եմ Հենդրիկ Մխիթարյան, հա, հենց տենց, որ մեծանա ու ուժեղ ֆուտբոլիստ դառնա։ Ինչքան գիտեմ, քո ազգանունը Մխիթարյան չի, համո։ Հենց իմացա տղա է, դրա մեջ դժվար բան չկա, մի անգամից գնալու եմ պասպորտ սեղան, վերջ։ Ես կորոշեմ էլի երեխու անունը լավ։ Մեռնեմ արևիդ, դու էլ որոշի անունը, սենց որ ասում, խոսում եմ, կատակ եմ անում, սա հումոր է, կարևորը քո նման սիրուն երեխա լինի, ցավը տանեմ։ Համ, բա որ նորան իմացավ։ Այ, դրա համար պետքա գնաս էլի ստեղից, ճիշտ ես մտածում, ձեր տանը հանգիստ կապրես, հա, ես էլ հենց ազատ ժամանակ ունենա, մի անգամից կգամ քո մոտ, ցավը տանեմ։ Համ, մտածում եմ, կարող եմ նորայի հետ հանդիպեմ, խոսեմ, դե ասեմ, որ երեխա ենք ունենալու, ինքն էլ ա մայր, ինքը ինձ թվում ա կհասկանա ինձ։ Լսի, ինքը անխիղճ ու անսիրտ լիրբ ա, իր համար երեխա, մերեխա գոյություն չունի նման հասկացողություն, հասկացար։ Համ, տենց մի ասա, միշտ էլ կինը կնոջը հասկանում ա, կարողը էլ ոչ մի կարողը, դրա անունը չտաս, մոռացի դրա այդ հանդիպելու մասին, հասկացար, դրա անունը մի տուրթող հանգիստ ապրենք։ Արի մոտոս կերկե։ Այսօր համեմատաբար լավ ես, հա տղես։ Հա մամա, ցավը թեթևացել է։ Երբ եմ քեզ ազատության մեջ տեսնելու, որ սիրտս էլ հանգստանա։ Անահիտի ու Նորայի հետ չեմ կարողանում լեզու գտնել։ Հանդիպեցիր Անահիտին։ Մա, հանդիպեցի ու շատ զայրացած եմ։ Այդ մեծամիտը այնպես ապահում, կարծես տիրուհի լինի։
Ամենակարևորն ինքնա, մնացածը մաներ մուներ են, մժեխներ։ Անի ետ էր եկել։ Չէ, մենակ էր եկել։ Ինչ լավա, որ դու դրա հետ չամուսնացար, թե չէ ջրից դուրս եկա ջրհորը կընկնեի, իր քեզ նորան միջև կոկորդը թերիկա։ Անին, ոնց է իրան զգում Նորտանը։ Նորտանը նա Մարիամից տաննա, չի գնացել Անահիտի մոտ։ Ինչի՞։ Անահիտն ասեց, որ իրեն խնդրել է մի օր ևս մնա, նա էլ չի մերժել։ Սուտ, չեմ հավատում։ Մտածում ես, Անահիտը չի կարողացել Անին իր հետ տանել, չէ՞։ Դու էլ ես այդպես մտածում։ Իսկ ինչի՞ մի օր։ Այսինքն այսօր վաղնից էլ չի ուզում Մարիամի հետ ապրել։ Դե երևի մտածում ա, որ այսօր կկարողանա Անին համուզել, որ իր հետ տանի։ Բայց ես չեմ հավատում։ Դավիթ, քո աղջիկները չեն կարող առանց իրար ապրել, չեն կարող։ Ամենաշատ ինձ դա է ուրախացնում։ Ես երեխին ասել եմ, ամենադժվար պահին էլ այնպես կանեք, որ միասին լինեք։ Նրանք այդպես էլ փորձում են, բայց խանգարողներն են շատ։ Ասում ես, Անահիտը ինչի՞ է քեզ զայրացրել։ Գործարքը առաջարկել քեզ։ Իսկ դու նրան չես ասել, որ Դավիթը երեխեքի պահով ոչ մի գործարքի մեջ չի մտնում։ Ոչ չեմ ասել, տղես, այ հենց այդպես էլ ասել եմ, բայց միևնույն է, նա իր էշն է շարունակում քշել։ Ինչ գործարքի մասին է խոսքը։ Խոսում էր էլ տղես, ասեմ, որ ինձ տանել չի կարողանում։ Ինչ գործարքը առաջարկել, մամ։ Եթե հրաժարվես Անից, նա այնպես կանի կոգնի, որ Մարիամը գա ինձ հետ ապրի, ու էլ երբեք չվերադառնա Նորայի տուն։ Կոգնի, ո՞նց։ Անահիտը գիտի, որ Նորան սիրեկան ունի, գիտի, որտեղ են հանդիպում, գիտի նրա մութ անցյալը։ Մարիամը Անահիտ իմաց, հա՞, պարզը, պարզը։ Վերջում մեր հետ չես խոսելու, Անի ջան։ Անին նեղացել է ինձնից։ Ինչի՞։ Չգիտեմ, արդեն մի ժամ կլինի, որ հետս չի խոսել։ Քուրիկի հետ ինչ ես կրվել, ճուտիկ։ Կարող եմ իմանալ, թե մենք ուր ենք գնում։ Նախ դու իմ հարցին պատասխանի, ես էլ քոնեն կպատասխանեմ։ Լավ, կարող ես չպատասխանել, ես արդեն հասկացա, թե մենք ուր ենք գնում, ավելի ճիշտ ում մոտ ենք գնում։ Նույնը խոստացել է, որ օգնելու է Մանեին։ Մարեմը մեր հոգսերը մոռացել է ու անծանոթ երեխու մասին է մտածում, մոշկուր։ Որն է քո հոգսը, Բալես, ասա ես քեզ էլ կօգնեմ։ Մոշկուր, ճիշտն ասա, եկել ես այստեղ, որ ինձ համոզես, որ միասին գնանք Աշոտի տուն։ Չէ, Բալես, ես եկել եմ, որ Մանեին ու նրա մայրիկին տեսնեմ, որ հասկանամ ինչով կարող եմ օգնել նրանց։ Նրանց օգնելուն միայն մի ձև կա, մոշկուր, միայն փող է պետք նրանց տալ։ Բալես, Մարիամն ասել է, որ երևի թե իր մայրիկն է Մանեին փողոց ուղարկում, այնպես որ եթե շատ փող էլ տանք, դա նրանց չի օգնի։ Բա ինչը կօգնի, մոշկուր։ Դատարանը, Բալես, նրա մայրիկին կզրկեն ծնողական իրավունքներից և Մանեին կտեղափոխեն մանկատուն։ Այդ ժամանակ նրան ոչ ոք չի ստիպի դուրս գալ փողոց և մուրացկանություն անել։ Այդ ժամանակ Մանեին դպրոց կընդունվի։ Հա, Բալես, նա արդեն կգնա դպրոց, այնպես որ աշխարհում բոլոր խնդիրները չեն, որ փողով են լուծվում, հասկացա՞ր իմ նեղացքը։ Ես դա շատ վաղուց եմ հասկացել, մոշկուր։ Դուք կարող եք չգալ, ես կգնամ Մանեին կվերցնեմ ու կգամ։ Վերջապես մի լավ բան ասեց։ Դու նրանից չնեղանաս, Համարեմ ջան։ Չէ, չեմ նեղանում, ուղղակի ուզում եմ հասկանալ, թե ինչ է կատարվում։ Դու ավելի լավ ա գնա Մանեի հետևից, ես էլ այդ ընթացքում կփորձեմ հասկանալ, թե ինչ է կատարվում Անիի հետ։ Լավ։ Անձամբ ես չեմ պատկերացնում, որ Մարիամը կարող է ինչ-որ մեկին նեղացնել։
հատկապես քեզ։ Իրականում Մարիամը մեղավոր չի, Մարկուր։ Մարիամը մեղավոր չի, բայց դու իրենից նեղացել ես։ Այդ մի քիչ չհասկացա։ Մարկուր, դու դպրոցում մեկին սիրահարվել ես։ Սիրահարվել? Չլինի սիրահարվել ես այդ ճուտիկ։ Մարկուր, ծիծաղալու չի։ Լավ, ներիր, այլ չեմ ծիծաղի։ Շատ ուշադիր ու լուրջ լսում եմ քեզ։ Դե պատմի տեսնեմ, ով է մեր փոքրիկ փեսացուն։ Անի, ի՞նչ եղավ, Բալես։ Ահ, Բալես, մի լաց ճուտիկս։ Համուն մենակա, բա ենչ էր Աշոտն ասում, որ հենց հիմա դրանք միասին են, հա? Աչքիս ինձ ջղայնացնելու համար է ասել։ Աշոտը հաճույք ա ստանում մարդկանց ներվերի հետ խաղալուց ու ստորացնելուց, չէ, սիրտս հանգստացավ։ Աշոտը հաստատ էր ասում, բայց ես մեկա չէի հավատում, որ Համուն այդքան ապուշ կգտնվի ու այդքանից հետո կշփվի Լիզայի հետ։ Շատ լավ ստացվեց։ Ել ստիպված չեմ լինի այդ աղջկա կյանքը խորտակել։ Հենց այսօր կհաշտվեմ Համոյի հետ ու հանգիստ կապրեմ։ Մի րոպե, Հելա։ Լիզանա, թուք եմ ես քո երեսին Համու։ Ես էլ մտածեցի խելքդ գլուխտես հավաքել հիմարի մեկը։ Դե տես ոնց ես տարապելու դու ինձ նորից խաբելու համար Համու տղա։ Տես ոնց ես տարապելու, ապուշ։ Եթե 10 տարի անորան սիրեկան ունի, նշանակում է քո բանտ նստելուց հետո ընդամենը ամիսներ անցած նա կապվել է դրա հետ։ Իսկ ինձ խափում էր, ասում էր, գիշերներ անցկացնում եմ ընկերուս տանը։ Սուտ խափե Բասրիկա։ Մամի քիչ կամաց խոսա, որ հիշում եմ տակնո վրա եմ լինում, չեմ կարողանում ինձ տիրապետեմ։ Թե նորան ով ա ու ինչ անենք վաղուց գիտենք, մամ, հիմա պետք չի նրան փնովել։ Արի մտածենք, թե ոնց ապացուցենք։ Դավիճան, կարող ա մտածում ես Անահիտի առաջարկի մասին։ Մամ, ես Անահի գոյության մասին իմացել եմ նրա ծնվելուց 12 տարի անց։ Հիմա որ աշխարհն էլ շուռ գա, չեմ հրաժարվելու նրանից։ Դե լավ ատղես, ես անհանգստացա։ Կարճ ասած, դու մերժում ես Անահիտի գործարքը։ Չի քննարկվում։ Ուղղակի մտածում, թե ոնց կարող ես Մարիամին ցույց տալ Նորայի իսկական դեմքը։ Դավիթ, եթե դու գործարքից հրաժարվում ես, ուրեմն Անահիտը ինչ չի օգնի, ոչ մի ինֆորմացիա չի տա Նորայի մասին։ Մտածել է պետք, մամ ջան, մտածել է պետք։ Ես Սիմոնյանի հետ կխոսեմ, կարող է այդ կինն արդեն ինչ-որ մի բան գիտի։ Սիմոյանը փողի դիմաց հոգին կվաճառի, մամ։ Ինչքան փող ունես։ Քո տված փողից $1000 մնացել ա։ Ես ամբողջը գտամ նրան, միայն թե մի օգտակար բան իմանամ, ինֆորմացիա տա ինձ։ Գնա տուն, փողը վերցրու ու ցույց տուր Սիմոյանին, ասա որ գտաս, եթե քո ուզած է իմանա։ Դավիթ, որ այդ փողը տեսնի, կգայթա կխվի, չէ։ Հա, եթե ուզի կանխավճար կտաս։ Մամ, դու պետք է այնպես անես, որ Մարիամը միջև սրտի խորքը վիրավորվի Նորայից ու տեղը փոխվի քո տուն։ Դավիթ, հավատա, ես ամեն ինչ կանեմ, որ նրան ազատեմ Նորայի ճիրաններից։ Կարոտել եմ աղջիկներից։
Կուզես բերեմ, հա, բերեմ էստեղ։ Չէ, մա։ Ամենաշատը դա չեմ ցանկացել, որ աղջիկներս ինձ բանտում տեսնեն։ Տղես տանջվում ես, կարոտից կխելագարվես, բերեմ։ Չեմ խելագարվում, իմամ, կդիմամ, կդիմանամ։ Կներես, բայց չեմ կարող ճասել, ախր հետ ատրջանակը տանը չպետք ա պահեր, լսում էր չպետք ա պահեր։ Գիտեմ, գիտեմ, մամ, դու ճիշտ ես, ես ամեն ինչի մեջ, ես եմ մեղավոր, ես։ Որ բանտից դու սկս, Դավիթ, կապերդ խսելու ես հանցավոր աշխարի հետ, լսում ես, փոխելու ես ամեն ինչ։ Այդպես էլ անելու եմ, մամ ջան, էլ ոչ մեկի հետ, ոչ մի շփում, ոչ մի կոպեկ, ոչ մեկից չեմ ուզելու։ Միասին ենք ապրելու։ Միասին։ Ես, դու, Մարիամս, Անիս։ Ես, դու, երեխեք, Մարիամը, Անիս, լավալինելու, լսում ես դավտը, լավալինելու։ Լավալինել, մամջան, դավտը։ Լույսի շող կգա, լսում ես, այսպես չի մնա հավատը, Դավիճան։ Մամ, գնա, գնա, հիմա, գնա, գնա, մամջան, գնա։ Գոհար, Գոհար։ Այո, Տիրուհի։ Քույրս տանը չէ։ Ոչ, դուրս գնաց և ասաց, որ դուք տեղյակ եք, թե ուր է գնում։ Իսկ Աշոտը սովորաբար երբ է դուն վերադառնում։ Պատահում է այս ժամերին, պատահում է գիշերը մեկին, երկուսին, նույնիսկ եղել են օրեր, որ մի քանի օր տուն չի եկել։ Լավ, կարող ես գնալ։ Դուք պարոն Աշոտի հետ հեռախոսով չեք խոսում։ Ասացի, կարող ես գնալ։ Կներեք, Տիրուհի։ Որտեղ ես նունե։ Այգում եմ, երեխաների հետ։ Հաջողվում է Անին համոզել։ Դեռ այդ ճանապարհին եմ, ստույգ բան չեմ կարող ասել։ Նոր այդ տանը դու խոստացար, որ կվերադարձնես իմ աղջկան։ Դու հիմա ինձ խանգարում ես, որ ես խոստումս կատարեմ։ Եթե այսօր էլ Անին չգա, երդվում եմ, Աշոտին կխնդրեմ, որ իր տղաներին ուղարկի Անիի հետևից։ Հանգստաց Իրանայիդ ու դաժան մտքերը գլխից հետ հանի։ Եթե խոստացել եմ, որ կբերեմ, ուրեմն կբերեմ։ Այսօր նուն է, հակառակ դեպքում կանեմ ինչ ասացի, պարզ է։ Դու մամային խոստացել ես, որ ինձ տանելու ես Աշոտի տուն։ Ուհ։ Շատ իզուր, որովհետև ես այդ մարդու տուն չեմ գնալու։ Լավ, այդ մասին ավելի ուշ կխոսենք, որովհետև Մանեն ու Մարիամն արդեն եկան։ Ծանոթացեք, նա Մանեն է։ Բայց սիրուն բալիկ ես դու, ոնց որ տիկնիկ լինես։ Դու գիտես ես ով եմ։
Դու Անի մորաքույրն ես։ Ապրես, իսկ իմ անունը գիտես։ Հայրան, իր անունը ինչ հա։ Նունե։ Քո անունը Նունե է։ Այ ապրես, թույլ կտաս քեզ գրկեմ։ Ոչ ոք մուրացկաններին չի գրկում։ Այսօրվանից սկսած դու մուրացկան չես, Նունեն քեզ կօգնի։ Մարեմ ջան, արի առաջ չընկնենք, որտև դեռ հարցեր կան պատասխանելու, լավ։ Հիմա կբացատրեմ, թե ինչի եմ այդպես ասում։ Մանեն ինձ ասեց, որ իր մաման անկողնային հիվանդ է, դրա համար էլ չի կարողանում աշխատել ու փող վաստակել։ Որ իմ մաման հիվանդ չլինի, ես մուրացկանություն չեմ անի։ Այ դա լավ է։ Նկատի ունեմ, լավ է, որ մայրիկը չի ստիպում քեզ փողոց դուրս գալ ու մուրացկանություն անել։ Ես էլի մուրացկանություն կանեմ, մենակ թե իմ մաման առողջանա։ Ոխ, Պոլես, սիրտը ցավեց, կգաս քեզ գրկեմ։ Ասեն շուտ եք արել, Համո ջան։ Շատ լավ է, որ մաքուրոթի ես դուս եկել, Աշոտ ջան։ Բա չիմացար ինչ եղավ։ Գնացի Ենոկյանի օֆիս, տեսնամ ընդհանրապես մարդ չկա, ասեցի հաստատ տեղում չի։ Բայց մտածեցի մի հատ նավսյակ էլի քարտուղարուն հարցնեմ, հենց էլ ասեց տեղում է ու հենց ձեզ էլ սպասում է։ Հետո։ Դե հետո ինչ, քարտուղարուին ուղեկցեց Ենոկյանի մոտ, բայց կուկլայա շև Ենոկյանի քարտուղարուին կուկլայա։ Թեմ այդ շեղում ես, Համոն։ Դե, տվածը ծարարը փոխանցեցի, Ենոկյան ասեց վաղը պատրաստ կլինի պատասխանը, ես էլ եկ աստեղ։ Ենոկյանի օֆիսից մի անգամից տեղ ես եկե, Համոն։ Չէ, մի մոմենտ տուն մտա, հետո իմացա, որ դուս ես եկել մաքուրոթի, եկ աստեղ։ Էդ իրեք ժամ տունն ես եղե, ասում ես, մի րոպեով տուն եմ մտե, Համոն։ Աշոտ ջան, ցավը տանեմ, գլուխս ընես խառներ, հավատավորսքի ժամին էլ չեմ նայել։ Լիզաներ գլուխդ խառնե։ Հա, գնացի տեսա դրան մոտ կանգնած ինձ ասպասում ու ունենց մի հատ բան ասեց, որ լրիվ շոկի մեջ եմ հիմա։ Կարող ասեց հայրես դառնալու Համոն։ Աշոտ ջան, դու ես… Լավ, պատահական հարցրեցի, Համոն։ Ախր դու ես միշտ ասել, որ պատահականություններ չեն լինում։ Դե որ ասել եմ, ուրեմն տենց է, Համոն։ Հաստորեն տղերքդ Լիզային են, հա, հետևում, այն էլ այդ կարգի։ Չէ, չեն հետևում, այդ հարցը ուղղակի ենթադրելով տվեցի։ Լավ էլի, Աշոտ ջան, բայց եթե Լիզային չեն հետևում, ուրեմն իմ տան պատերի մեջ ժուչոգ են տեղադրել տղերքդ։ Լսի, դու միչև հիմա չես հասկացել, որ իմ ուղեղը միլիոնի տակ աշխատում։ Երանի մարդ քո նմանել էր, Աշոտ, հազար երանի։ Հետո ապագա հայրիկ, լավ է ընկերույթ։ Աշոտ ջան, հիմա ես լավ չեմ, այսքան ասածներիցդ գլուխս պայթում է, գլուխս սկսեց պտտվել, ես արդեն երկրորդ շոկն էր, որ լսեցի, այսօր հաստատ պետք է խմեմ ու այն էլ շատ խմեմ։ Հիմա պատրաստվի, որ երրորդ շոկին դիմանաս։ Այսինքն էլի բան կա ասելու։ Աշոտ ջան, պատրաստ եմ, ասա։ Այսօր նորա տերեկ է մոտս։ Այսինքն նորաներ եկել, բա հիմա քո տղերքը դրան որտեղ են թաղում։ Քեզնից էր բողոքում, Համոն, ու խնդրում էր, որ վերջնական մոռանաս Լիզայի գոյության մասին։ Հետաքրքիր է, չէ՞ կյանքը, Համոն, դու խնդրում ես, որ ես քեզ ազատեմ նորայից, իսկ նորան էլ ինձ խնդրում է, որ քեզ ազատեմ Լիզայից։ Ուզածնել հենց այդ էլի, Աշոտ ջան, որ բոլորս քեզ պարտական լինենք ու միշտ քո օգնության կարիք ունենանք, տենց չի։ Դու ինձ ավելի շատ ես պետք, Համոն, քան նորան։ Thank you.
Հաստորեն դու ստեղ ես ապրում, հա Լիզա? Բայց լավ չէ, որ դուրը թակում ես, ուրեմն տանն ապրող կա։ Իսկ դա նշանակում է, որ ուրիշ տեղ պետք է Լիզայի հարցերը լուծեմ։ Լավ, այսօրվա համար հերիք է։ Վաղը կգամ կիմանամ Համոյի տնից բացի էլ ուր ա գնում։ Որտեղ ա ժամանակ անցկացնում։ Ամենահարմար տեղը կընտրեմ ու ափսոս։ Սիրուն ջահել աղջիկեր, Լիզա ջան։ Այստեղ կանգնի։ Իսկ հիմա դու ինձ ասում ես, թե ինչ ես եկել։ Ես եկել եմ, որ Մանեին օգնենք ու քեզ համոզեմ, որ միասին գնանք Աշոտի տուն։ Բա ինչի ինձ չես համոզում։ Մանեին կօգնենք, հետո կանդրադառնանք քեզ։ Քո համարով ավելի կարևոր Մանեն, թե ես։ Չեմ սիրում, որ կապրիզներով ես առաջնորդվում։ Կապրիզ չի, մորկուր։ Ես հիմա տխրել եմ, ուզում եմ, որ քո հետ խոսամ, որ դու ինձ լավ խորհուրդներ տաս, իսկ դու ընկել ես Մարիամի խելքին, ուզում ես Մանեին օգնես։ Վալես, քանի Մանեն էստեղ է, մենք պիտի Մանեին օգնենք, հետո քեզ կանդրադառնանք։ Ոչ, մորկուր, սկզբում իմ խնդիրները լուծի, հետո նոր Մանեի։ Վալես, քո խնդիրները մենք տանն էլ կարող ենք լուծել, կպարկենք իմ կամքո ննջարանում ու շատ երկար կզրուցենք։ Բա ինչ ես այդքան վստահ, որ ես Աշոտի տուն եմ գալու։ Որովհետև դու շատ ես սիրում ինձ ու քո մայրիկին ու հասկանում ես, որ մեր հետ ապրելը ավելի լավ ու ապահով է։ Բա Մարիամը, ախ ես առանց Մարիամի չեմ կարող ապրել, մոշքուր։ Վալես, Մարիամը մեզ հետ չի գա, բայց դուք դպրոցում միասին կլինեք ու հետո կհանդիպեք, երբ ուզեք եւ որտեղ ուզեք։ Մամաս ինձ թույլ չի տա, որ այդպես լինի։ Անի ջան, մամատ խոստացել է, որ եթե դու իր հետ ապրես, նա քեզ ոչինչ չի արգելի։ Մաման շատ բան է խոստացել, բայց մաման երբեք իր խոստումը չի կատարում։ Դսիտ ճոտիկ, եթե Անահիտը դրժի իր խոստումը, ես ինքս քեզ կտանեմ Մարիամին տուն։ Եղավ։ Ախր, լավ, վերջ, Մարիամն ու Մանեն եկան։ Մանեն համաձայնվել է, որ իրենց տուն գնանք։ Ապրի Մանեն, իսկ երբ կարող ենք գնալ։ Հենց հիմա, եթե փող տակ։ Նունենք համար ավելի լավ բան անելու։ Ինչ անելու։ Բուժելու է մամայիդ։ Նունեմ բժիշկ ա։ Չէ, Բալես, ես բժիշկ չեմ, բայց կարող եմ օգնել, որ մարիկեն տեղափոխենք հիվանդանոց ու հոգամ բուժման ծախսերը։ Իմ մաման չի բուժվի։ Չէ, Բալես, դու պիտի լավատես լինես ու պիտի հավատաս, որ մաման անպայման բուժվելու է։ Իմ մաման ինձ ասել ա, որ իր հիվանդությունը չի բուժվելու։ Հիմա չբուժվող հիվանդություն չկա, Տիկնիկ ջան։ Ենպես որ լավ ատես եղի ու արի հավատանք, որ ամեն ինչ լավ կլինի, հա։ Որ մամաս չբուժվի, ինձ եկը փող կտակ, չէ։ Ինչի՞ տա պետք լիքը փողը։ Որ միացկանություն չանեմ ու պարկեմ մամայիս կողքը։ Հա, Բալես, կտանք, այնքան փող կտանք, որ մայրիկի կողքից էլ ոչ մի տեղ չես գնա։ Ես շատ եմ սիրում իմ մամային։ Բոլորն էլ շատ են սիրում իրենց մամաներին։ Դու էլ քո մամային ես, չէ՞ շատ սիրում, Անի ջան։ Լավ, վերջ, հատ խոսեցինք, եկեք գնանք Մանեին տուն։ Սիմոնյան, Կարինե, կարա։ Բայց ի՞նչ ես կտրվեց։ Իզուր էլ գալիս ես հետևիցս, ես քո խնդրանքը չեմ կարողացել կատարել։ Իզուր չեմ եկել, միջև հիմա չես կարողացել կատարել, այսօրվանից սկսած կկատարես։ Բացառում ա։ Ես կարծում եմ, որ դու քո հարցին շատ լավ ճանաչում ես։ Նենց քոքված շուստրի մեկը չի, երկու բառ խոսում եմ, միանգամից գլխի անցնում, թե ինչ եմ ուզում հարցնել։ Պակաս քոքված շուստրին էլ դու չես։ Կարող ես առանց վիրավորանքների խոսել։ Գառա ջան, սա վիրավորանք չի, գովեստ է, կոմպլիմենտ։ Հեսա մի երկու հատ նենց կոմպլիմենտ կանեմ, տեսնեմ դուրդ կգա թե չէ։ Չէ, ոչ կոմպլիմենտ արա, ոչ էլ որևէ բան ասա, ուղղակի ուրشادիր նայր։ Դες ինչ եմ ցույց տալիս։ Էդ ի՞նչ է։ $1000։ Եթե համաձայնվես, սա քոնը կլինի։ $1000։ Այո, եթե ուզածս իմանաս, սա ես կտամ քեզ։ Դուր տեսնեմ։ Կտեսնես։
բայց միայն համաձայնվելուց հետո։ Ես այդքան հիմար չեմ, այդ գումարը տեսնելուց հետո չհամաձայնվեմ։ Ես նույնիսկ կարող եմ քեզ կանխավճար տալ։ Կանխավճարը ո՞րն է, ի՞նչ կանխավճար։ Տալիս ես ամբողջ գումարը դուր։ Չէ, չէ, չէ։ 200-ը հիմա կտամ, իսկ մնացածը հետո։ Լավ, 200-ը տուր, որ հավատամ ինձ չես խաբում։ Վերցրու։ Մնացածը կստանաս գործնանելուց հետո։ Այդ պատվերով համերգ չի, որ երբ ուզեմ նորան երգի։ 2 ժամանակ եմ տալիս։ Քիչ է։ Շատ է։ Քիչ է։ 2 ես կվերադառնամ, ու դու ինձ կասես, թե ով է Նորայի սիրեկանը, անունը եւ հասցեն։